Լավ կլինի։ Ձեզնից մեկը ես եմ, աշխատողի ընտանիքից, զրոյից կայացած, ոչ պետական պաշտոնի եմ եղել, ոչ մի բան, այլ աշխատելով, ընտանիքով, կազմակերպելով, մեկ ու երկու, մեկը երկուս դարձնելով, երկուսը երեք, գիտեն ինչից եմ սկսել, ինչ եմ արել, կազմակերպված, ձևավորելով արել եմ, անհնարին բան չկա։ Պետք է պայման ու հնարավորություն լինի, ժողովուրդ։ Դատարկ խոսալով նայում ես, այսօր ժողովուրդը հոգնել է հայհոյանքից, այդ ստից, խաբելուց, վիրավորուց, մարդիկ չեն ուզում լսեն, չեն, մարդը ուզում է իր դարդ ու ցավին մասին խոսած, իր խնդրի մասին խոսած, իր խնդիրը լուծես։ Այսօր սաղ վարկերի տակ եք, վարկերի տակ մենակ եղածը աշխատավարձը տաս, թոշակը տաս, որ տունը չկորցնես, սաղ այդ խնդիրն է, ուրիշ խնդիր չկա։ Հələ չասած տուժ տուգանքներն էլ ավելանալով։ Ես ասել եմ, ժողովուրդ ջան, թող մեկը կարողանա Ծառուկյանին հակառակ ասի։ Այսօր Ծառուկյանը երեք գույնի սառուշկա է հագի, հա, չուզող լավ եմ արել։ Նույնն եմ հագնում, ասում են էլ սառուշկա չունի, մեկ մի գույն է հագնում։ Օրը մի հատ եմ հագնում, ասում օրը մի հատ եք հագնում։ Կամ դեղորյակ ասելու համար տես ասես դեղորյակ։ Այ եղբայր ջան, ես որ միտք եմ ասում, ծրագիր եմ ասում, կարող եք դրան հակադարձեք, հակադարձեք։ Այսօր ասում եմ, պետք է առողջապահություն անվճար լինի, ուսում անվճար լինի։ Պետք է ժողովրդի վարկերը մինչև 3 միլիոն դրամ, անհատ անձը, տնից կլինի 3 հոգի, 4 հոգի, պետք է ներում շնորհվի։